ամուր տանիք ունենալու համար անհրաժեշտ է բարձրորակ հումք։ Առանց կնկերությունը ներկայացնում է կորեական երաշխավորված հումքից հայրենական արտադրության բարձրորակ տանիքի թիթեղներ։ Բարձր որակ կամ ոչինչ, առանցք 23 տարի հավատարիմ մեր սկզբունքներին։ Բարև ձեզ, Հրապարակ TV-ն է եթերում, ես Հայկ Ալոյանն եմ, այսօր զրուցելու ենք ՈՄԱ ռազմահայրենասիրական հասարակական կազմակերպության նախագահ Վովա Վարդանովի հետ։ Պարոն Վարդանով, շնորհակալություն ես հյուրընկալվելու համար։ Ես եմ շնորհակալ։ Հայկական համացանցում վերջին օրերին շրջանառվում է նկար, որի վրա մասնավորապես գրված է «Ես ունեմ զինվելու իրավունք»։ Նաև դուք էիք այդ մասին տևական ժամանակ բարձրաձայնում, որ հասարակության շրջանում, հատկապես սահմանամերձ շրջանների բնակչության շրջանում պետք է տարածել այդ մշակույթը, մարդկանց, ովքեր որ չգիտեն զենքից օգտվել, նրանց պետք է սովորեցնել, մարդկանց սահմանապահ գյուղացիներին, բնակիչներին պետք է զենք տրամադրել, պայմանավորված 44-օրյա պատերազմից հետո ստեղծված իրավիճակով։ Կոնկրետ այս, կարող ենք ասել, ֆլեշմոբ կամ նախաձեռնության բումը, հա, որտեղի ունեցավ, հիմքը ինչը հանդիսացավ, արդյոք ուշացած չի, հաշվի առնելով ստեղծված պայմանները։ Դե զինվելուն ես շատ վաղուց եմ, ասենք, կողմնակից դարել ու քարոզում եմ միլիտարիզացիան մեր երկրում մինչև 20 թվականը, ու կարծում եմ 20 թվականը շատ ավելի, ասենք, պատճառները շատ ավելի է, ասենք, քան մենակ չզինվելը, բայց որ մեծ դեր խաղաց մեր կորուստների անհամաչափության եւ վիրավորների մեջ, դա, ասենք, նորմալ չպատրաստվելն էր, որ մեծ քանակ տղաներ դիրքերը լքում թողում էին, հետ էին քաշվում առաջի իսկ առիթով, որոնք որ համալրել էին գործող բանակին, գործող բանակը կանգուն էր, ուժասպառ էր կամաց-կամաց լինում, և իրենց համալրող մոբը գալիս էր, ու հենց այդ պատճառով, որ ժամանակին չի զինվել բնակչությունը, անպատրաստ էր, անպատրաստ էր թե կրակելուն, անպատրաստ էր թե ընկերոջը վիրակապ դնելուն, անպատրաստ էր այդ շեղք ու թղկին, դրա պատճառով շատ արագ հեշտությամբ որոշ մոբով կազմված ռեզերվիստներ, մոբի, ասենք, ստորաբաժանումներ հեշտությամբ լքում էին իրանց դիրքերը, և կարծում եմ, որ դրա մեջ մեծ դեր, իհարկե ոչ միակ պատճառը մենակ դա չէր, բայց մեծ դեր խաղացել էր նաև չմիլիտարիզացվելը, չզինվելը։ 20 թվականին ուղղակի այդ ամեն ինչը ավելի սուր է ցուցադրում բոլորին, հա, և նույն մարդիկ, ովքեր որ հիմա այս ֆլեշմոբ են ասում, չէ՞, այս երևույթին, դրան միանում են Երևակայի, իրանք իմ խոսքերը լսել են սրանից 7 տարի առաջ, 8 տարի առաջ, բայց չեն արձագանքել, բայց քանի որ հիմա շատ ավելի սուր է իրավիճակը, մարդիկ ակտիվ դրա մեջ թաթախվել են, շատ ակտիվ, ասենք, ֆլեշմոբը զարգանում է, աբարոտները հավաքում, նախաձեռնողները ազատազենի տղաներն էին, որովհետև առաջնահերթ հենց իրենց կրակային պատրաստությունը, ոնց որ ասած, իրենց աշխատելու ու երկրին ու ազգին պիտանի լինելու ֆրոնտն է հենց անմիջապես խոցվում այս օրենքի նորմալը ուժի մեջ չմտնելով, օրինաչափ բնականաբար իրանցից է սկսել, բայց ավելի շատ, ասենք, հիմա մասնակիցներ կան ազատազենից դուրս միացած այս ֆլեշմոբին, որոնք որ գիտակցում են օրհասական պահը, գիտակցում են մեր չզինվելու հետևանքով հեշտ խոցելի լինելը։ Ինչ վերաբերվում առաջնագծին, առաջնագծի հետ կապված, քանի որ մեր առաջնագիծը դա շատ հաճախ հեռավոր շրջաններն են, որտեղ բնակչությունը շատ լավ գիտակցում ենք, ու այս մեքենաների քանակը վկա, որ այնտեղ այնքան լավ չեն մարդիկ փողից, ու շատ հաճախ նույնիսկ երբ որ զենքի քանակ փող անգնում ձեռները, ավելի իրանց կարծիքով մեծ ծակեր ունեն փակելու, դրա համար զենքին չեն տալի, այդտեղ կարծում եմ մի ուրիշ օրենք պիտի մշակվի, որի մասին ես էլի մի 7-8 տարի է բարձրաձայնում եմ, դա կոչվում է զենքի ամնիստիա,
Արդեն մի երկու հոգի լսել են, որ այս բարերը կրկնում են, միտքն են կրկնում, նույն բարերով կամ նմանատիպ բարերով. Զենքի ամնիստիան կարծում եմ ևս անհրաժեշտ է, ոչ պակաս, ասենք, զենքի պարզեցված եղանակով գնելուն, պարզեցված ու միևնույն ժամանակ դժվարեցրած, այս օրենքի նախագիծը պարզեցրել է, բայց չի թեթևացրել, ինքը խստացրել է կանոնները, ու հենց մեր պնդմամբ։ Իրականում ասենք մենք այդ զենքի օրենքի մշտապես ջատագողները լինելու, մենք ակտիվ մասնակցել ենք զենքի մշակմանը, այդ օրենքի մշակմանը զենքի հետ կապված է։ Եվ կարելի ասել նաև մենք բարդացրել է, շատ ավելի բարդացրել է խնդիրը։ Այո, եւ այդ բարդացնողներից մեկը երևի ես եմ։ Ես եմ պնդել, որ պարտադիր քնություն լինի զենք գնելու համար։ Ես եմ պնդել, որ այդ մեքենայի վտանգները, ամենամեծ վթարը, որ հայի հետ կապված կա մահվան ելքով, դա 18 հոգու մահ էր, երբ որ Բեռնատարը Ռուսաստանում մեր հայրենակիցը, ասենք, գազելն ու Բեռնատարը բախվել էին իրար, հիշում եք, կանացի խալաթով անհարգալից վերաբերմունքով դատարան բերելը մեր հայրենակցի, բայց զենքով Բրեյվիկի դեպքը մենակ հիշենք, 70-ից ավել սպանված բանով, մենակ կղզիում, ընդհանուր զոհերի թիվը համարյա 100, իսկ կղզիում 70-ից ավել, ոչ զենքով ավելի մեծ վնաս կարաստաս, և մարդուն քնությունով նախապատրաստել, շատ ավելի լուրջ զնել, մենակ ես շատ ուրախ էի, որ հոգեբանական և բանի տեստերը խստացվել է, բանի բժշկական տեստերը, հոգեբանական և նարկալագիչը, ուղղակի սարսափելի գինը թռցնելով վեր է։ Եթե առաջ մի հոգեբան էր զննում և 3000 էր, հիմա 3 հոգի են զննում, թող դառնար 9000, բայց ոչ 20, հասկանում եք, փող են կտում ժողովրդից հենց այն սֆերաներում, որտեղ որ կարծես ժողովուրդը պետք է փող չթափի, և զենքի ամնիստիան, որը որ գոնե սահմանամերձ գյուղերի և շրջանների բնակիչների համար պետք է կիրառվեր, որ ես ասում եի, դա անօրինական զենքերը օրինականացնելու եղանակներ, որը որ մատչելի զենք կդարձներ, ասենք, այդ անօրինական զենքը, օրինական զենքը էքսպերտիզա անցնելով ինքը նույն ձևով անվնաս է դառնում, ոնց որ օրինական, նույն ձևով, որտեղ էքսպերտիզան անցնելուց միջև մարդու ձեռը զենքը ընկնելը ցանկացած հանցագործություն գործելուց այդ հանցագործին հեշտ է ճարել, կատարյալ հիմար պետք լինի, նարկալագիշկի տեստերը պետք հանձնած չլինի, հոգեբանական, ասենք, հոգեբուժի տեստերը պետք հանձնած չլինի, որ օրինական զենքով, ասենք, հանցագործություն գործի։ Պարոն Վարդանով, նշում եք, որ հատկապես սահմանամերձ կամ շփման գոտու տարածքում բնակվող բնակիչները պետք է իրենց մոտ ունենան զենք, պայմանավորված ճշնամու առկայությամբ, հա, նույնիսկ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքների խորքում։ Իրականում դա ավելի շատ հոգեբանական խնդիր է լուծում, թե նաև ֆիզիկական անվտանգության, հաշվի առնելով, թե նույնտեղ գյուղում, նույն Սև լճում, Իշխանաձորում, Արցախում թշնամին ինչ զենքեր է կիրառում, հա, դիրքերի վրա նույնիսկ անօթաչի են հարցակվող կամիկաձե օգտագործում, այս պարագայում զենքի առկայությունը բնակիչների մոտ ինչ հարց է լուծելու։ Շուշից, երբ որ տարհանվեցին մարդիկ, զորքի դուրս բերելը անհեթեթ ռուսական հետամնաց մարտավարության պատճառով, որ հետ քաշվենք եւ որ խփենք արտիլերիայով, ոչ թե ամրացվենք ամրանակ բնակավայրում եւ կրակենք, որ ճշտամին չկարողանա առաջ, դա հնարավոր եղավ այտենց անհեթեթ պահվածք դրսեւորել մեր զորքերի կողմից, որովհետեւ զինված բնակչություն չկար, բնակչությունը տարհանվել էր, եւ զինված մարդիկ չէին մնացել, իրանց սեփականությունը նա տեր կանեին, կամ հնարավորություն ստեղծեին, որ իրանց ընտանիքները էվակուացվեին առանց խոչընդոտների, պահեին իրենց էվակուացվող ընտանիքների մեջքը։ Այսինքն սխալ էր մարդկանց տարհանել, այո, բնակչության։ Միանշանակ սխալ էր, բայց քանի որ չկար զինվածություն համատարած բնակչության, տարհանումը դառնում է ճիշտ, որովհետև եթե չկա նման բան, որ մարդկանց ձեռը զենք կա, բայց ինչ անենք, թողենք ոնց որ են
երիտասարդու պապին, ասենք թուրքերի ձեռով մի երկու հատ քացով խփեն, հետո գնդակը արեն, հա, մնացածիներ։ Չի կարելի նման։ Ես անհերատես ստորության աստիճանի անհերատեսություն եմ տեսնում։ Ստորության աստիճանի, ինչի համար եմ ասում ստորության աստիճանի։ Որովհետև իրանք ով որ այդ դանդաղացնում են, չեմ ասում դեմ են այդ օրենքին, դանդաղացնում են այդ դեպքում, որ կարային այդ օրենքը մտնեին աշխատանքի մեջ եւ ըստ ասենք ստեղծվող իրավիճակների փոփոխություններ մտնեն։ Հա, իրանք գերադասում են, որ սաղ լինի պերֆեկցիոնիզմի ազդեցության տակ, չգիտեմ, Հռոմի կամ Վատիկանի կամ Եսինուն իրավաբանները հաստատեն, որ սա ընտիր օրենքաբան նոր ընդունեն, այն դեպքում, որ հակառակորդը հենց այն ուղղությամբ է Երևանի արվարձաններից 21.5 կիլոմետր ներքին Չարբախի, ասենք Հողամասերից 21.5 կիլոմետր հեռու է, Երասխավան գյուղից ասենք 300 մետր հեռու է, բանից Խաչի գյուղից մոտավորապես 1 կիլոմետր, բայց մշակող տրակտորիստից հողերը իրանց մշակող դիրքերը ասենք 50-ից 100 մետր հեռավորության վրա են, հասկանում եք, չի կարելի յանին կեղծ բանով խաղաղասեր ներքին խաղաղասիրության, որ հանգարց հանցագործություններ չլինի դրա անվանտակ, մարդկանց կյանքերը վտանգել։ Ես մի հատ հասարակ բան ասեմ, բնական է Շվեյցարիան էլ, Ամերիկան էլ հոպ չդառան ասենք օրինապահ երկրներ, իրանք ինչ-որ ճանապարհ են անցել, Ամերիկան մինչև հիմա չի վերջացել իր զենքի նկատմամբ, զենքի օգնությամբ գազանությունները, բազմաթիվ անօրինական զենքով ասենք սպանություններ կան անպաշտպան ասենք խանութներում, չգիտեմ որտեղ, որտեղ անօրինական զենքերով շեշտում եմ, էլի, բայց ասենք մենք նույնիսկ եթե նայենք Ամերիկայի բանը, Միացյալ Նահանգներին, զենքի քանակը, որով շրջանառվում է անօրինական, տարբեր գնահատականներով գնահատվում է 12 միլիոն զենք միավոր, անօրինական, եւ այդ զենքի կիրառելը անօրինական, որ նայում ենք ծիծաղալու ասենք քանակը, Մեքսիկան չէ՞, էլի Ամերիկան է, Մեքսիկայում դենդը ուրիշ ձևի բարդակ է, հա, իսկ օրինական զենքով հենց նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներում հանցագործությունները հիմնականում կատարում են բաները, ոստիկանները, երբ որ իրանց բանը դատարանը ճանաչում է, որ իրանք ինքնապաշտպանության կամ իրանց պարտականությունները կատարելուց անհամաչափ ուժ են օգտագործել, ուրեմն հիմնականում անօրինական գործողություններ օրինական զենքով անում են հենց իրենք ոստիկանները, հիմա անդրադառնանք Հայաստանին իմիջիալոց, դե այդ վախը կար, ասում էին մարդիկ ատելության մթնոլորտ է, ճամբարների են բաժանված, լավ, ընդունում եմ, անօրինական զենքերի քանակը Հայաստանում անհասկանալի շատ է, ցանկացած մինպետ սահմանամերձ գոտիներում իր պարտքն է համարում, հենց պաշտոնավարումը սկսում է, մի քիչ թեթևացնում է իր ապագան, մի բեռնատար ֆրացնում է գյուղերով, զենք է հավաքում անօրինական, ընդ որում սահմանապահ գյուղերով, սահմանապահ չէ, սահմանամերձ գյուղերից, սահմանապահ գյուղը մեր չէին տա բնակիչները, սահմանամերձ են իրա, ոչ օրենքով ապահովված, հիշենք ասենք Մադաղիզի դեպքերը, երբ որ բնակչությունը թողին փախան, այն դեպքում, որ այնտեղ զենք տրավ է, ինձ ասենք ամենայն դեպս անունը չեմ ուզում տամ, բայց ԱԱԾ-ի ասենք բարձր պաշտոնի աշխատակից Արցախի հանրապետության, ասեց ամենակիչը 70 միավոր զենք կար, ու ցանկացած տղամարդ ընդ կարար ամեն ոտով ու ամեն ձեռով կրակեր, իսկ այդ հակառակորդի դիվերսիոն խմբերը, որ ներթափանցել էին, դա տղամարդկանց թվից պակաս են, հասկանում եք, մենք պիտի մի քիչ խելամիտ լինենք, էլի, կամ ոնց կարելի է թուրքերի բարերը կրկնել, էլի, մեռը ասելով թուրքերի թեզերը առաջ մի տարեք, թուրքերի բարերը մի կրկնեք, երբ որ ասում են հայերը իրար վրա կկրակեն, ես մի անգամից հիշում եմ Շապին Քարայիսարի քաղաքագլուխ կայմակամի հայտարարությունը մարտ ամսին 1915 թվականին, զենքի հավաքելու բանը անհրաժեշտ է, որ հայերը իրար վրա չկրակեն,
Հասկանում եք, ցեղասպանվելուց առաջ մենք զինաթափվեցինք, որտեղ թուրքը ասում էր հանգարց հայերը իրար վրա չկրակեն։ Ու հիմա մենք այդ նույն բարերն ենք կրկնում։ Դա լավ էլի, արա, ո՞նց կարելի է այդ բան հերատես լինել ու թուրքի ուզածը ուզել ու ուրախանալ թուրքի ուզածը, երբ որ կատարվում է, բազմաթիվ բաներ, տարբեր պաշտոնյաների հաներ, կարիդորները փակել է սրա համար, ընդրա համար սկզբից։ Սկզբից էկոլոգներ կային, ուրախանում էին, որ Կաշենի հանքը փակվում է, որտեղ ընդ էկոլոգիայի խախտումներ էր։ Իսկ որ դա ասենք Արցախի ֆինանսավորման հիմնական աղբյուրներ, դա ոչ մեկ աշխի չէ արա։ Այսօր արդեն ադրբեջանցի էկոակտիվիստները Փաշինյանի առաջ պահանջներ են դնում Հայաստանի տարածքում շահագործող հանքերի վերաբերյալ։ Դուք եկեք փակենք, հա, եկեք մեր նավթից զրկվենք, որը որ չնչին աբարոտը ապահովում համեմատ թուրքերի իրական նավթին, դառնանք անզեն, առանց ֆինանս, առանց զենք, դե առանց զենք ենք արդեն դառնում կամաց-կամաց, հիմա էլ առանց ֆինանս դառնանք, գործարանը ասենք փակենք ամերիկյան, որը շինարարվում էր երասխավանում։ Լավ, այդ բարագայում լուծումը ո՞րն է, պարոն Վարդանով։ Ամեն անգամ արդիկ փորձում են աշխատանք տանել, ադրբեջանցիները կրակում են մեծ Դե հիմա ես ոնց հասկանում եմ, ընդ մի փոքր ուրիշ ձև այդ հարցը լուծվում, չանդրադառնամ դրան, թող գործարանի տնորինությունը դրա մասին խոսա, եթե իրանց հարցազրույցի հրավիրեք, բայց ինձ զարմացնում է, ո՞նց ենք մենք թուրքի ուզածը ուզում, ո՞նց ենք մենք թուրքի ցանկությունը կատարում։ Իսկ դրա պատասխանատուն ո՞վ է։ Մեր ժողովուրդը, ծերան վերգում, այո։ Իսկ մենք ծերազմա քաղաքական ղեկավարությունը, պարոն Վարդան, իսկ կարող է իրանք ժողովրդի զավակներ են, ժողովրդի մաս են կազմում։ Միգուցե, բայց որոշում կայացնողները հենց իրենք են։ Ժողովուրդը հլը մի հատ պոպուլիստական ցանկացած իշխանությունում հելնի մի բան ասի ու թող արհամարեն հլը, որ քաղաքապետարանի բան հանդրություններ է այդում։ Ուրեմն այսօրով իշխող ուժը, եթե ժողովուրդը հելնի ասի, չէ, էլ ես ծրան վերգոն չեմ, ես սրանից հետո Սասունցի Դավիթն եմ, հանգարց ինձ ծրան վերգոյի տեղ չդնես, միանգամից իրանք եղանակը ասենք, որ փոխվելա կզգան, իրանք էլ կդառնան Սասունցի Դավիթներ, որովհետև ասենք մոտակա ընտրություններ կա, կարևորագույն բանը համայնքում ընտրությունների, իսկ հետո կլինի ասենք շատ կարևոր հանրապետության ընտրությունները։ Հասկանում եք, ես զարմանում եմ, երբ որ մենք անպայման ուզում ենք իշխանափոխությունը բռնի ուժով, անպայման ուզում ենք մեկին քացով խփելով որ աթոռից ընկնի, չենք ստիպում, որ ինքը ասենք իր պարտականությունները լավ կատարի։ Դուք ինչպես եք պատկերացնում Նիկոլ Փաշինյանին պարտականություններ կատարելիս, երբ որ ինքը հայտարարում է, որ Արցախը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությամբ։ Իսկ ես չնկատեցի, գիտեք, ասենք որ 500 000 հոգի հենի միտինգի, ոնց որ եղել է 88 թվականին, չնկատեցի այդ 500 000-ին, երևի ես ուր եմ։ Միգուցե քաղաքական էլիտաների բաց թողումն է, ոչ թե հասարակության։ Միգուցե քաղաքական էլիտան ֆլյուգերի նման, կապ չունի իշխող քաղաքական թե օպոզիցիոն, իրանք նույն կտավի վրա նկարած ֆիգուրաներ են, էլի այդ լավ հիշենք։ Հա, միգուցե իրանք ֆլյուգերի նման զգում են քամին, որ կոմա փչում ժողովրդի։ Այսինքն հիմնական մեղավորը ժողովուրդը դարձավ, պարոն։ Միանշանակ այդ խիստ սովետական ԿԳԲ, ՄՎԴ, չգիտեմ, 7-րդ բանակ ստեղ, 4-րդ բանակ ընդեղ, սովետական պայմաններում բանակը ներխուժումա Վիլնյուս, բանա գրավումա էս, մտնումա բանա Ալմատի, մտնումա Բաքու հայրին պաշտպանելուց, կոտորած անում ընդեղ, այտենց բաներից չենք վախենում, հելնում 50-ից 500 հազարանոց միտինգներ ենք անում, Ստալինի ժառանգորդ գենսեկներից չվախենալով, Ստալինի, հասկանում եք, չենք վախենում, հելնում ցույց ենք անում, իսկ դե ումից ենք վախենում։ Լավ, ի՞նչն է փոխվել այդ պարագան։ Ասեմ ինչը, ծրան վերգուն ա մտել մեր մեջ, այնվաղ Սասունցի Դավիթն էր մեր մեջ, հիմա մեր բնակչության զգալի տոկոսը ասում ա Արցախը ոչինչ, դե կտանք հանգիստ կապենք, բայց այդպես իշխանությունները բերեց։ Չեն հասկանում, պարոն Վարդանով։ Էլի եմ ասում, զգալի տոկոսը իշխանությունները ու նաև ապոզիցիան։
Երբ որ ապոզիցիան ասում է ինքը Արցախի համար պայքարում է, ես չեմ տենում պայքար այդ Արցախի համար, որովհետև ես երբ որ բան եմ մարդկանց մարզում եմ պատերազմի, պատրաստում եմ պատերազմի, իրանք իմ կողքը չեն։ Երբ որ ես ազգ բանակ եմ սարքում, իրանք իմ կողքը չեն։ Նույն ձևով իշխանավորները, ասենք, հազվադեպ են իմ կողքը լինում։ Ուրեմն իրանք նույնն են, հասկանում եք։ Երբ որ ես երկիր ամրոց եմ կառուցում, երկրորդ գիծը ամրացնելով, ապոզիցիան իմ կողքը չի։ Նույն ձևով պոզիցիան իմ կողքը չի։ Էլ չեմ ասում, ասենք, այն մենձ նախարարության, ասենք, ռազմինախարարության շենքի նստած բյուրոկրատները։ Հասկանում եք, ոչ մեկ իմ կողքը չի իրանցից, իսկ որ իրանք իմ կողքը չեն, դա նշանակում է բանը ժողովրդից չեն ակնկալում ինչ-որ դիվիդենդներ, եթե իրանք իմ կողքը լինեն, կամ գան ունենց առաջնորդեն այդ գործը, որ ես ստիպված լնեմ իրանց կողքը, չէ, հետևներից վազեմ մալչիկի նման, թող աշխատեն, թող անեն, ինչի համար չեն անում։ Էլ եմ ասում, Սասունցի Դավիթը շատ լավ էպոս է, էլի շատ լավ, երբ որ տատիս ինձ կարդում էր քնելուց առաջ Սասնա Ծռերը, ինքը հաճախ տարբեր բաներ մեկնաբանում էր ու ինձ ասում էր, դու ինքդ ես որոշում, դու հայրն ես, մեծ մհերը, կամակոր, բայց արդարամիտ, փոքր մհերն ես, թե պաշտպանն ես ամեն ինչի Դավիթը, դու ես որոշում։ Հա, մեկ էլ կարաս ասենք, որոշես խոսացող ճառասող լինես։ Մեկ էլ կարաս ասենք, թռան վերգոն լինես։ Ձենոբովան կամ թռան վերգո, դու ես որոշում։ Այ մեր ժողովուրդը սրանից արդեն 25 տարի առաջ որոշեց, որ ինքը մհերն է։ Սասունցի Դավիթին ես իմ ինչ բան չտվեց, լրիվ մհերական ձևով։ Փակվեց քարանձավը։ Հա, որովհետև ես 500 հազարանոց միտինգները մի կերպ 500 հատ, ասենք, ֆիդայական խումբ կազմեցինք, մի կերպ 500 հոգի սախ Հայաստանով մեկ, այն դեպքում, որ Ադրբեջանի Հանրապետությունը 10 հազարանոց, կոնկրետ թիվ եմ ասում, ոմոն ուներ 10,500, այդ մեծ մհերը, ժողովուրդը, որ ամենայն ամեն ինչի Սփյուռքի հայրն եմ, Արցախի հայրն եմ, Ջավախի անուն էին տալի, Նախճվանի անուն, բայց Սասունցի Դավիթ, որ եթե ասենք այդ 4 գոմեշի կաշի, ասենք, թրով կդրի, մի կերպ 500 հոգի ասենք սպուճուրիկ թիվ ղրգեց։ Պարոն Վարդանյան, վանդրադառնանք Բերձորի փակված միջանցքին, ինչպես բացել միջանցքը։ Ռազմական ճանապարհով Հայաստանը կարող է բացել միջանցքը, թե դա պետք է անեն արցախցիները, ասերակ բնակչությունը, օրինակ միջանցքը բացելու շարժումը։ Միջանցքը բացելու պաշտպանության բանակը ուժ ունի, չեմ կարծում։ Եթե ինքը այդ ուժն էլ ունի, միայն ու միայն դրսից աջակցության շնորհիվ կարող է։ Դրսի աջակցությունը որտեղից կարող է։ Հայաստանի Հանրապետության։ Եթե Հայաստանի Հանրապետությունը պաշտպանության բանակի հետ համատեղ որոշ ուղղությունների վրա, ասենք, Հայաստանի Հանրապետությունը, խոսքի օրինակ Նախճվանի ուղղության վրա թեթև ճնշումներ գործադրի ու բոլոր, ասենք, իր հարցակվողական ֆունկցիա բանը կատարող ստորաբաժանումները ուղղորդի Խարվաճարի եւ բանի Բերձորի վրա եւ այն կողմից իրեն պատասխան, ասենք, ի պատասխան գան բաները, պաշտպանության բանակի ուժերը, ասենք, կլեշի մեջ կգցես, կլղճես ընդեղ եղած բոլորին կամ պախնեն, կճողոպրեն, մեկը այսօր սանասարը կուբատլու են ասում շատ մեր հայրենակիցներ, կամ էլ ասենք պախնեն Օմարի լեռնանցքով դեպի Կիրոաբադ, հիմա մեր շատ քաղաքացիներ Գյանջա են ասում։ Այո, մեզ վրա հոխորտացող Ալիևի զինվորները կփախնեն, պարոն Վարդանով, մեզ էլ մեր իշխանությունները համոզում են, որ մենք դասալիքների ու պատվաստների բանակ ենք։ Մենակ դրա համար, որ դու կարող ես հակառակորդին թեկուս մի հատվածում պաշտպանվել, մյուս հատվածում իրական ոչնչացման եզրին կանգնացնել, մենակ դրա խաթր Արցախը պիտի պահպանվի։ Մենք դրա ներուժ ունենք, հա՞։ Մենք դրա ներուժ ունենք այս պահին ճխլել, ոնց որ ասում եք Ադրբեջանցին։ Երբ որ ինձ ասում էին, բա ձեր թվարկած դեֆեկտները, որ բանակը ունի, բա ո՞նց են կանգնացնելու հայ բանա Ալիևի կողմից ուղղորդված բանը, իրանց օրդուն բանակը, հա,
Ես միշտ ասում եի, մենք ստիպված ենք կանգնացնելու, ոնց որ Arnet-ում, Arnet-ին կամ Շանը կամ չգիտեմ, որ մի կենթանուն անկյուն որ կողմ ես, առյուծի պես հարցակվում ավրը։ Մեզ անկյուն են գցել, մենք անպայման կկանգնացնենք։ Ինչի կանգնացրեցինք, միջալյոց մենք ենք կայնացրել, ոչ թե Պուտինը այդ ախմախ բանն էլ թող մեր ժողովուրդը իր ուղեղից անի։ Մենք ենք կայնացրել Շուշիի մատույցներում դեպի Ստեփանակերտ տանող կարմիր շուկայում եւ Մարտունի դիրքերում, Մադաղիսի նոր դիրքերում եւ Քարվաճարի հին դիրքերում մենք ենք կանգնացրել Գուրկին։ Եվ մենք կանգնացրել ենք այտենց վատ պայմաններում, այտենց հետ քաշված, որովհետեւ ժամանակին ժողովուրդը շլանգ էր, իր երեխեքին շլանգ էր մեծացնում։ Սովորացնում էր փող աշխատել, բայց չէր սովորացնում իրաց զավակներին պատերազմել, չէր սովորացնում իրանց զավակներին ինքնապաշտպանվել էքստրեմալ իրավիճակներում, դպրոցներով, ընտանիքներով, պետական մարմիններով, ժողովուրդը, ես ջեբը չեմ գցում, ես այդ խասյաթը չունեմ, որտեղ ես ոնց միտեղ դնում եմ այդ բեռը, ես հետո էտում այդ բեռը գցում եմ ուսիս ման եմ տալի, տանում եմ առաջ, փորձում եմ ասենք այդ բեռը չեզոքացնեմ իմ ժողովրդի համար, բայց իրականությունը դա է, ժողովուրդն է մեղավոր, ժողովուրդը մեղավոր է ամեն ինչում, այդ կոնկրետ ինչ որ հանցանքների մեջ, կոնկրետ, այնտեղ արդեն մեղավոր է այս զինվորական ղեկավարը, այս քաղաքական գործիչը, այս մի նախկին քաղաքական գործիչը կամ այս մի նախկին գյուղապետը։ Բայց ընդհանուր առմամբ մեղքը ժողովրդինն է, ես էլ էտի ժողովրդի զավակը լինելով եմ ասենք ասում, ես ոչ թե չարախոսում եմ ժողովրդի վրա, ես իրան փորձում եմ արթնացնեմ, ասում եմ մամ ջան, հել, վարվում է տունը, ծուխը լցվել է, հել, որտեղ ուժս չի հերիքում քեզ պատվանով դուրս անել։ Պարոն Վարդանև, Ադրբեջանը զորավարժությունների անվատակ անընդհատ զինտեխնիկա է կուտակում, մարդկային ուժ է կուտակում, որոնք հետ չեն նահանջում, ընդ որում հեռահար զենքեր են, բավականին լուրջ զենքեր են, ինձանից լավ գիտեք, հա, որ հատվածներում ինչ կուտակումներ են, ինչի մասին է խոսում, այնուամենայնիվ մեծ բախում լինելու է, թե սա ավելի շատ քաղաքական ճշմարտության համար է, այսպես կոչված հաղորդման պայմանագիրը ստորագրելու համար, չնայած մեկ այլ տեսակետ կա, ասում են, որ Ադրբեջանին այս պահին ձեռնոտու չի հաղորդման պայմանագիրը ստորագրել, որովհետև հնարավորությունս ուզում է խորանալ, հատկապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ Բաքվի ուղղորդման բոլոր ադրբեջանական լրատվամիջոցներում Հայաստան անվանվում է արևմտյան Ադրբեջան։ Հիմա իրանք մեզ ոնց են անվանում, երևի կարևոր է թուրքերեն բարեր սիրող մեր հայրենակիցների համար է երևի կարևոր, իմ համար կարևոր չի, իմ համար կարևոր է ասենք ոնց եմ ես այդ բնակավայրերը անվանում ու տարածքները, պատերազմի հավանականություն միշտ կա, բա ասենք 20 թվականին ծեծվել ենք ու հետևություններ առեսուր չեն կարել։ Ես շատ եմ ուրախանում, երբ որ 16 թվականին քննիչ հանձնաժողով եղավ, որի աշխատանքը տենցը չհասկացանք ինչ է, հետո ուրախացա, երբ որ 20 թվականի քննիչ հանձնաժողով ստեղծվեց, հասկացաք ինչ էր, էլի չեմ հասկանում, որովհետև այն ինչ որ բաց տեքստով գնում է, դա ինչ-ինչը ես սպասում եմ, որտեղ քննիչ հանձնաժողովը պետք է բացահայտի մեր պրոմխները, մեր բաց թողումները, մեր մեջ եղած հիմարներին, որոնք ասենք ինչ-որ մեկի քավոր սանիկը լինելով կամ մեկի քծնելու հաշվին մեծ նաչալնիկներ են դարել, հասկանում եք, իրանց ազատենք պաշտոնից, դնենք պերսպեկտիվնի ջահելներին կամ ներեղություն խնդրելով հներից մարդ գտնենք, ով պատրաստ է համագործակցել այսօրվա իշխանությունների հետ ներեղություններով, որտեղ շատ հաճախ իրանց այնքան որ ոչ լոյալ են եղել, դրա պատճառով են անել, դա իհարկե նորմալ պրակտիկա է, որ լոյալություն են պահանջում, դա նորմալ է, բոլոր երկրներում է տենց, բայց մենք վտանգված երկիր լինելով իրավունք չունենք այդքան սրել, հին, թազա, եսիմինչ, ու ցանկացած սև ու սպիտակ, ռոզովի, գալուբոյ, չգիտեմ, գալուբինկով, կրապինկով, ես օրինակ զոլավոր եմ, իմ վրա ինչ գույն ասես կա, ինչ գույն ասես կա, որովհետև այդ ցանկացած գույնը կարողը իմ մարմնի մի մասնիկ, ասենք իմ քույրնա կամ իմ եղբայրնա, ու իմ հետ կռվի դաշտում եղել են, ես հայ առաքելական եկեղեցու զավակ լինելով, ասենք իմ մոտ զոհված կա, ասենք քրիստոնյա ոչ բանը առաքելական,
Ոմայում պարապած, ասենք հայ հեթանոսը, ասենք Արտուրը զոհվել ուրիշ ստորաբաժանման կազմում, բայց ոմայական Արտուրը, որը Facebook-յան էջում ՀՀ քաղաքացի էր, այնպես տարբեր, ասենք, պահվածքի տեր մարդիկ են իմ մոտ հայտնվել, ասենք այն գումարտակում, որը ես ղեկավարում եի, որ հաստատ, ասենք, այդ գունազատում անողները, ասենք, իրանց հետ կարողա մի մասը սրանց հետ բարև չտար, մյուսը նրանց հետ բարև չտային, բայց այդ մարդիկ իմ մարտական եղբայրներն են ու իմ մարտական քույրերն են։ Ու խոսքի օրինակ իմ Բեռնից է ոչինչ որ տա հաճո տա գալի, բայց ես չեմ սիրում, երբ որ կանանց Բեռնից է հոտ գալի։ Իմ մոտ ասենք աղջիկ կար, որ ծխում էր, բայց խիզախ աղջիկեր առաջնագծում, ես իրա ցավոտ անեմ, ինքը իմ մարտական քույրն է, չնայած իմ կես տարիքին է, իմ դուստրը չի, ինքը իմ մարտական քույրն է, հասկանում եք։ Ես ոնց կարամ այդպես բաժանություններ անեմ, եթե առաջնագծում ցանկացած մարդ, ասենք, իմ համար կարևոր է, ցանկացած մարդու վրա դողում եմ, նույնիսկ այն մարդու վրա, որը որ զենքը վեկալում է, կրակելուց դողերով, դողալու մագազինից բռնած սխալա բռնում, մագազինը ընկնում է մոտից, կրակում է պատերի վրա, ինքն էլ է կարևոր իմ համար։ Իմ համար կարևոր էին նաև այն մարդիկ, որ ծաղվախտ ասում էին էթանք, էթանք կռվի դաշտ, բայց կռվի դաշտում, ասենք, մի քիչ իրանց վատ պահեցին, բայց իրանց գալը արդեն դարձնում է իմ եղբայրը, հասկանում եք։ Դրա պատճառով նման վերաբերմունքներ մեր գումարտակում, պաշտպանության նախարարության 157 գումարտակը, մեր ասելով դա պաշտպանության նախարարության գումարտակ է, որը մենք էինք հավաքագրել, դա էր բերել դրան, որ մեր մոտ դիրքերից ոչ մեկ չի փախը, ոչ ոք, չենք ունեց է տենց դեպ, կասկանում եք։ Պարտանով, շատեր է դեպ, երբ որ քնարկում են ՈՄԱ-ի կամ ձեր ՈՄԱ-ի նման այլ կազմակերպությունների դերը, ասում են, որ դուք փաստացի ձեր վրա եք վերցրել պաշտպանության նախարարության գործառույթները, ինչը որ պետք է պաշտպանության նախարարությունն աներ։ Համալիտ եք։ Այո, հա, վերցրել են որոշ գործառույթներ։ Որտեղ թերի ասենք 12 տարեկան, ասենք, լակոտ էի, հայրս մահացավ, ես որոշ հորս ֆունկցիաներ իմ վրա վերցրեցի։ Բա ոչ չվերցնեմ, չի անում, որովհետև ասենք թղթաբանությունների հետևից անգ է, կամ անումա ասենք իմ կարծիքով հինը, իսկ 20 թիվն էլ, դրանից առաջ 16 թիվն էլ ցույց տվեց, որ մի քիչ ուրիշ է պետք լինել։ Էլ չեմ ասում ցանկացած հասարակական կազմակերպություն, դա լինի ռազմամարզական, դա լինի իրավապաշտպան, դա լինի, չգիտեմ, բաների կակտուսի ծաղկման սիրահարները Արագացի լեռների, ասենք, փեշերի վրա, կապ չունի, իրանք բոլորը ստեղծված են պետության որոշ ֆունկցիաները իրանց վրա վեկալելու, պետությանը օգնելու, պետական կառավարող մարմիններին օգնելու, կամ ուղղորդելու համար իրենց կարծիքով ճիշտ ուղղության վրա։ Так что նման մեղադրական ասողը անգրագետ ապուշի մեկն է, որտեվ դա մեր ֆունկցիան է՝ ուղղորդել բանակին, եթե ինքը ինչ-որ տեղ սխալ է անում, փորձել ուղղել, եթե մի բան չի անում, մենք ենք անում։ Այդ անգրագետները թող բացեն հասարակական կազմակերպության մասին, ասենք, օրենքները կարդան, կամ գործառույթներին ծանոթան, կամ գործառույթները, ասենք։ Պարոն Վարդանյով, շուտով Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ հերթական հանդիպումն է շուտով կայանալու իր եւ Ալի իր եւ Իլհամ Ալիևի միջև, ստեղծված իրավիճակում, այսպես կոչված խաղաղության պայմանագրի ստորագրումը ճիշտ համարում եք։ Դա արդեն ուրիշ խնդիր է, եթե ռազմական տեսակետից վեկալենք, գիտեք ոնց, ես ժամանակին Սերժ Սարգսյանը, երբ որ 9 թվականին թուղթ էր ստորագրում Թուրքիայի հետ, ոչ մեկ չէր նկատում, որ թուրքերի վտանգը երկկողմանի, հա, ինձ դուր չէր գալի դա, դա իմ շատերին դուր չէր գալի, դա իմ արժանապատվությանը կպնող, ասենք, պայմանագիր էր, բայց ես ենթադրում էի, որ այդ ամեն ինչը արվում է, որպեսզի մենք խախանդ պայմաններում վերակառուցենք, արդիականացնենք մեր բանակը, ոչ թե զենքի տեսակներ բերենք, այդ հիմար մտածելակերպն ու մոտեցում առեսօր պահպանված է, այդ դեբիլ պահվածքը, քֆուր կտայ պրոստո եթերում ենք, էլի ասենք լինելու, հա,
այդ էշ մոտեցումը, ավանակ, ոչխարամիտ մոտեցումը, որ եթե թազա զենքը դնես, ոչխարի տակ ինքը առյուծ կդառնա։ Պետք է վերակառուցես զինված ուժերը։ Ես մտածում եմ, որ ինքը վերակառուցման խաթր է բան անում։ Հետագա տարիները ցույց տվեցին, որ ոչ մի վերակառուցում չի արել, չերել անում։ Ու տեսնում ենք, ես դրա համար կամաց-կամաց եկա այն մտքին, որ ոման ապեց ստեղծել։ Եվ 13 թվականին, երբ որ արդեն 3-4 տարի տեսա, որ չի ստեղծվում, պարզվում է, ոչ մի ռեֆորմաներ չի գնում, ես նոր ստեղծեցի ռազմահայրենասիրական, ռազմամարզական կառույցը, որը որ պետք է փագեր մեր հիմարության հետադեմ էշության, ասենք, պատճառով առաջացած խնդիրները։ Հիմա այդ ամեն ինչը նույնն է, հասկանում եք։ Հնդկաստանից զենքեր են բերել։ Զենքը դա լավ բան է։ Բայց եթե դու չես վերակառուցում, մնում ես հին, քիչ է մնում, ասենք, ասպետական դասպեխներով ելեն կռվի դաշտ ու բաներ անեն։ Ինչ սարսափելի բարկացրել է, երբ որ զինվորական, ուրեմն, ատեստավորման 3 առարկաներից մեկը շարային է։ Շարային պատրաստություն, ուրիշ է, երբ որ դու կարանտինի զինվորին հանում ես այդ 40 օրյա ու ինքը շարային դա ինչ որտեղ կոլեկտիվի մեջ մտնելու մի ձև է, սուբորդինացիա, ենթարկվել սովորացնելու ձև է, չնայած ուրիշ ձևեր կա, դա էլ է հետադեմ, բայց ինչ որտեղ լավ կուտվի, բայց գործող զինվորականներին, սպաներին, բարձրաստիճան սպաներին, սերժանտներին, կամավորականներին, ժամկետայիններին եւ գործող բանակայիններին շարային այդքան հետադեմ, այդքան անհասկացող։ Իսկ եթե վերադառնանք խաղաղության պայմանագրի ստորագրմանը, հենց ռազմական այս պայմաններում, եթե մենք ռեֆորմաների համար ժամանակ ենք ուզում քաղենք, միգուցե ուրիշ ձևեր էլ կա, չգիտեմ, որ ժամանակ քաղենք, որ վերակառուցենք մեր զինված ուժերը, մեր հասարակական, ասենք, կարգը վերակառուցենք, մեր հասարակությունը վերակառուցել է պետք։ Իսկ Ադրբեջանն ու Թուրքիան թույլ կտան։ Խաղաղ պայմանագրի երևի պատրվակով մի քիչ ավելի հեշտ կլինի երևի ծաղին աթվում։ Ես չգիտեմ, մեր դիվանագիտական վիճակը այնքան էլ լավ չի, որ դու ապավինելով ինչ որ ուժի ու սենց այդ ուժը մի 40 հոգի սենց կգան բոբոյի նման կասեն, արա Իլհամ, այնտեղ շատ չես հաբրգել, այդ պայմանագիր կա, բան կա, հասկանում ես, խելոք կես բայ։ Կարծում եմ դա չի լինելու ոչ ՆԱՏՕ-ի կողմից, ոչ լինելու է ՕԴԿԲ-ի կողմից, ոչ լինելու է Ամերիկայի կողմից, ոչ էլ լինելու է մեր հետ դաշնակցային պայմանագիր ունեցող Ռուսաստանի հետ։ Միջալյուծ ես թվարկացուցես ռեալ քիչ թե շատ, որ կարողա մեր մոտ կաներ դա ռուսներ, այն էլ մեր մոտ չի կանգնի մեր կողքը, դա երևում ասենք իր անցած տարվա Թուրքիայի հետ պայմանագիր կնքելուց փետրվարի 22-ին եւ 24-ին Ուկրաինա մտնելուց։ Հասկանում եք, ոչ ինքը դրանով ցույց տվեց, որ ինքը իր թինկունքը փակեց ու Թուրքիայի հետ, Մերս Կասպյան Թուրքիայի հետ իր դաշնակցային հարաբերությունները շատ ավելի կարևոր է, քան ասենք ռուսին պապա ասող, ասենք Հայաստանի Հանրապետությունը։ Այդ պայմանագիրը միգուցե ինչ-որտեղ, միգուցե, բայց կարելի է ուրիշ ճանապարհներ գտնել, համոզված եմ, բայց դիվանագիտության մեջ ես կարամ կարծիք հայտնեմ, բայց իմ կարծիքով դա մի քիչ ոչ պրոֆեսիոնալ կլինի։ Դրա համար պետք է հարցնենք, ասենք, տարբեր դիվանագիտներին, ցանկացած քայլ, որը մեզ հնարավորություն կտա վերազինվելու եւ վերակառուցվելու համհասարակությունը, համ իր անբաժան մաս զինված ուժերը, գործող բանակը լինի, մոբը լինի, ռեզերվիստները լինի, ազգային անվտանգություն, ՄՎԴ, կապ չունի։ Այդ սա մի հատ հասարակություն է, մենք մի ժողովուրդ ենք, երևի կարևոր է, ասենք, այդ ժամանակ քաղելը շատ կարևոր է, բայց հնարավոր տեսնում եմ, որ ժամանակը անարդյունավետ ենք օգտագործում, որովհետև 20 թվականի տեսքում հեսա 3 տարի է լրանում, մենք անհրաժեշտ ոչ մի քայլ չենք արել վերակառուցման հարցում, արել ենք կիսա քայլեր,
կանանց ծառայության հարցը, որ ես ասենք դարել եմ գլխավոր Հայաստանի ֆեմինիստը, որտեղ միակ մարդն եմ, որ ասում եմ կանայք պետք է հավասար իրավունքներ ունենան, նույնիսկ պնեն իրանց ծառայության կանչելով հավասար իրավունքներ չի տալի։ Գիտեք չէ, աբսուրդ ձևակերպում են, իսկ հայլեր են անում, բանը կամավոր պարտադիր ծառայություն, ես կոգնիտիվ դիսոնանսի մեջ եմ հայտնվում, ցած ոտերս քարկապանգնում, ցած չեմ կարում հասկանամ, այդ որ մի հանճարն է այդ բարակապակցությունը, օրինել, հա, այդ կիսակայլերը վերակառուցում չեն, ոչ հասարակության, ոչ էլ զինված ուժերի մեջ, հասկանում եք, դա կիսակայլերը, այդ ցած զգուշ նապաստակի քայլ, դա ծրան վերգոներին բնորոշ բան, հասկանում եք, հիմա կտրուկ քայլեր պետք է անես, կտրուկ այդ թվում նաև անօրինական զենքերը բոլորը հայտարարես, որ ասենք էքսպերտիզա, վրեն հանցանք չկա, օրինականացնել, ցանկացածի, ասենք վրա, ով որ նարկաման չի, ով որ բան գիշի, կներեք, ասենք հոգեկան շեղում չունի, եւ քնություն է հանձնում զենքի հետ օգտագործման եւ այլն օրենքի իմացություն եւ այլն։ Այդ մեկ, պետք է ասենք հեշտացվի զենքերի, ոչ թե հեշտացվի, այլ պարզեցված եղանակը աշխատի այդ օրենքի, որ ասենք ցանկացած քաղաքացի այդ երեք նախորդ պայմաններին, որ համապատասխանում է զենք գնելու իրավունք ունենա, զենք ձեռք բերելու իրավունք ունենա, պիտի բազմաթիվ հասարակական, ոչ թե փող աշխատող հրաձգարաններ լինեն, բազմաթիվ, ցանկացած մարզում 2-3 հատ, Երևանի շուրջ մի 10 հատ պետք է լինի, ոչ թե ասենք բիզնես, ռեստորան, կաֆեներ, որոնք համել հրաձգարան ունեն, այտենց մի քանի հատ կա, ոչ, ազատազենի նման հասարակական ասենք բան պետք է լինի, հրաձգարաններ պիտի լինեն, պարտադիր ասենք դպրոց պետք է մտնի բուժ պատրաստությունը էքստրեմալ պայմաններում, էքստրեմալ միջոցներով եւ էքստրեմալ պայմաններում, դա դպրոցներից պետք է գա, եթե մարդը դպրոցը ավարտելուց այդ գնահատականը չի ստանում, պետք է ատեստատ չստանա, որտեւ ինքը հասարակությանը պիտանի մարդ չի, իր պիտանիությունը մինիմում պետք է ընդրանով ինքը կարնա ապացուցի, որ եթե կողքը երեխեն սկեյթբորդի վրա անգավ, բաց կոտրված կունեցավ ոտի վրա, որ ես երեխու ոտը չկդրեմ, որտեվ ինքը դպրոցում դա սովորել է եւ անշարժացնում է այդ վերքը, իրան բուժ մաս են տանում, բուժ հաստատություն են տանում ու երեխուն ոտից չեն զրկում, այ եթե այդտենց բուժ պատրաստություն չես անցել, դու իրավունք չունես կրթված մարդ համարվես, դու նույնիսկ իրավունք չունես Հայաստանի քաղաքացի լինես, պետք է Հայաստանի քաղաքացիությունից զրկվեն ցանկացած Հայաստանի քաղաքացիներ, որոնք որ նորմալ բուժ չգիտեն, ասենք, էքստրեմալ, հաստորեն մարտի դաշտում եւ չեպեներում ժաշկերի, չգիտեմ, սուրմալուների վախտ, որ կարան ասենք օգտագործեն իրանց գիտելիքներ, որոնք համակացված չեն ինչ որ ռազմականացված կառույցներին, դա լինի մոբի գումարտակներ, դա լինի ասենք պաշտպանության նախարարության վրա մոտ ուչոտի կանգնած ինչ որ ռազմամարզական կառույց, իրավունք չունես Հայաստանի քաղաքացի լինես, կամ էլ պետք է հարկերը լինեն կրկնակի, կրկնակի, ինչի՞ չէ, դա էլ ավել մուծեն այն մարդիկ, ովքեր որ պատրաստ չեն այս երկիրը պաշտպանել, այս երկրի քաղաքացուն պաշտպանել, 30% է այսօր, թող դառնա 60 մոտները, թող այդան իրանց իրական դեմքը բացեն, ասենք դեպարդիեի նման Ռուսաստանի քաղաքացի դառնան, այն էլ չէ բարձր տոկոսներից թռավ, ու թռեք ստից արա, գնացեք ուրիշ երկրի քաղաքա, ցանկացած այլ պետության քաղաքացի Հայաստանում բնակվող կես տարուց ավել սպարտադիր զինվորական ասենք աշխատանքների պետք կծվի, ոչ թե այդուն փող են թափում իրանց երեխեքին, որոնք դաժե 40 տարեկանում երեխա են մնում, ու լեզվով, ժողովրդի լեզվով ասած լակոտ են մնում, որ բանակ չեթան հայկական, այտենց քաղաքացի քանի հիմա ունենք ոչ Հայաստանի, որ կամ ուրիշ հպատակ, որ Հայաստանում լավ էլ ապրում, պատերազմի վաղ սիրուն կաֆեներում բազմած նորությունները ֆրոնտից սրտացավ ընդունում է, նման մարդկանց պարտադիր ասենք զինվորական աշխատանքների,
առաջնագից եւ երկրորդ գից փորելու գործը։ Այն ով որ պաշտպանության համակարգի վրա չի դնում իր քրտինքը, իր արունը պետք է կրկնակի մոցի փողով հակառակ դեպքում վտարվի ես երկրից։ Ես տենց եմ կարծում, միլիտարիզացիա, այո, բայց տենց միլիտարիզացիայով, ասենք ագրեսիվ սոցլագերը կողքը ունենալով եւ ագրեսիվ արևմուտքը կողքը ունենալով Ալբանիան 3 միլիոնանոց լավ էլ գոյատևեց։ Հա, ընդամենը 170 հազարատ կրակակետ էր սարքել պաշտպանված մեր Ոմայի գմբեթի ղայդի մի քիչ ավելի հզոր տանկերի բաշնաներից, բաներից։ 600 տարի է հենց դրա պատճառով Շվեյցարիան, ասենք, պատերազմներից խուսափում։ Խուսանավումա ցանկացած պատերազմից, նույնիսկ երբ որ Նապոլեոնի գեներալները Շվեյցարիայի տարածքում կռվում էին ավստրիացիների դեմ, վախենում էին շվեյցարացու կով անգամ սատկացնեին։ Եթե գոմը ջարդում էին, ասենք, փեդերը օգտագործում էին կամուրջ սարքելու համար, հանում էին այդ գոմի երապատիկ ու տասապատիկ փող էին տալու, միջև շվեյցարացին չասեր հերիքը, հա, փող էին դնում, որ հանգործ շվեյցարացիները զինված խմբերի մեջ պատրաստված, ասենք, եւ հեշտությամբ զորամիավորում դառնող, դուս մոբ, պատրաստված մոբ, որ հանգործ իրանք Նապոլեոնի վրա չհարցակվեն, կամ հանգործ իրանք Սովորովի վրա չհարցակվեն։ Կարկառուն դեմքեր եմ ասում, բայց իրանք էլ են հենց աչքի ընկել շվեյցարացիներին ամեն գնով սիրաշահելու գործով։ Նույնա ֆաշիստական Գերմանիան։ Կարող է դրա պատճառով էր, որ ով պիտանի չէր պաշտպանությանը, կրկնակի ու երրակի փող էր մոցվում։ Ձեր տեսակետը հասկանալի է, շնորհակալ եմ, պարոն Վարդանով հետաքրքրվեցի։ Շնորհակալ, ավել պակաս դուք ներող եղեք, բայց ուրմա որ ապուշ ու հիմար եմ անվանել, պատրաստ եմ նորից անվանել։ Հասնում է իրենց։ Հա, իրանց հասնում է։ Հիշեցնեմ այսօրվա մեր հյուրներ՝ ՈՄԱ ռազմահերենասիրական կազմակերպության նախագահ Վովա Վարդանովը, ես Հայկ Ալոյան եմ, դուք դիտում եք Հրապարակ TV-ն, հաջողություն։